Իմ շատ սիրելի հարազատ, եթե չես կարողանում ներել կամ դժվարանում ես, ուզում եմ քեզ համար աղոթք անել եւ Աստծուց խոսք փոխանցել քեզ, որ ավելի հեշտ լինի ներել։ Տեր Աստված, Հիսուս Քրիստոսի զորավոր անունով աղոթք եմ անում իմ եղբայրների եւ քույրերի համար, ովքեր որ ներելու խնդիր ունեն կամ դժվարանում են ներել։ Վիրավորանքն այնքան խորն է, որ նույնիսկ չեն էլ ուզում ներել, չեն էլ պատկերացնում, որ կարող են ներել այն մարդկանց, ովքեր որ վիրավորել են, ովքեր որ ցավ են պատճառել։ Տեր Հիսուս Քրիստոսի անունով օգնիր, որ նրանց սրտերը փափկեն եւ նրանք իրականում կարողանան ներել եւ բաց թողնել նրանց։ Փառք քեզ, Տեր, որ դու հենց հիմա ներգործում ես, հենց այս պահին, երբ որ մենք հռչակում ենք, նրանց սրտի մեջ, նրանց մտքերի մեջ ինչ որ մի բան կատարվում է, եւ նրանք կարծես թեթևանում են ու ազատագրվում են այդ մեծ բեռից, որ կոչվում է չներում, ատելություն, Հիսուս Քրիստոսի